Գլուխ երկրորդ. Մարդիկ իծնեմ մեղավորներ են։ Մարկոսի ավետարան 7:20-23. Եվ ասում էր, թե մարդիցը դուրս եկողն է բղծում մարդուն, որովհետև ներսիցը մարդկանց սրտիցն են դուրս գալիս չար խորհուրդներ, շնություններ, պորնկություններ, սպանություններ, գողություններ, ագահություններ, չարություններ, նենգություն, պիղծ ցանկություն, չար աչք, հայհոյություն, ամբարտաբանություն, անզգամություն. Այս ամեն չարպաները ներսիսն են դուրս գալիս եւ մարդին պղծում։ Ենթավերնագիր. Մարդիկ մոլորված են եւ ապրում են իրենց երևակայության ներքո։ Նախ եւ առաջ ուզում եմ ձեզ մի հարց տալ. Ինչ եք կարծում ձեր մասին։ Կարծում եք, որ լավն եք, թե վատը։ Ինչ եք կարծում։ Բոլոր մարդիկ ապրում են իրենց երևակայություններով։ Դուք միգուցե այնքան վատը չեք, որքան կարծում եք, եւ ոչ էլ այնքան լավը, որքան կարծում եք։ Ապա ձեր կարծիքով ով է ապրում իրական հավատքի կյանքով։ Նա, ով իրեն կարծում է լավ մարդ, թե նա, ով կարծում է իրեն վատ։ Դա վերջին տարբերակը ներկայացնող մարդն է։ Թույլ տվեք մեկ այլ հարց ուղղեմ ձեզ։ Ո՞վ է հավանական, որ կփրկվի։ Մեկը, որ շատ մեղքեր է գործել, թե նա, ով քիչ մեղքեր է գործել։ Այն մարդը, ով ընտրում է, որ գործել է անթիվ մեղքեր, հենց այդ մարդը ամենայն հավանականությամբ կփրկվի, որովհետև նա ընտրում է իր մեղավոր լինելը։ Նման մարդն ավելի կհասկանա Հիսուսով տրված փրկությունը։ Երբ մենք ճիշտ աչքերով նայենք մեզ, կտեսնենք, որ բազում մեղքեր են թաքնված մեր սրտում։ Ինչպիսին է մարդը։ Մարդը միայն չարագործների սերունդ է։ Եսայա 59-ը գլխում ասվում է, որ մարդկանց սիրտը լի է ամեն անորնություններով։ Ուստի ճիշտ է, որ մարդն ունի բազում մեղքեր իր սրտում, բայց քչերն են համաձայն սրա հետ, թեև շատ ճիշտ սահմանում է, որ մարդը չարագործների սերունդ է։ Եթե անկեղծ լինենք մեր հետ, կհամաձայնվենք, որ մեր սրտում անթիվ չարություն է կուտակված։ Ովքեր անկեղծ են եւ փնտրում են ճշմարտությունը, անպայման կգան այս համոզմունքին։ Բայց կարծես թե շատերը չեն էլ ընդունում, որ մեղավոր են։ Շատերն ապրում են հանգիստ կյանքով, առանց դույզն կասկած ունենալով, որ մեղավոր են։ Եվ քանի որ մենք իծն են մեղավորներ ենք, ձևավորել ենք մեղավոր հասարակություն։ Եթե ես սխալ եմ, ուրեմն ամեն մի մեղքի համար մենք ահավոր ամոթ ենք զգալու, բայց շատերը պարզապես մեղք են գործում առանց ամոթի որևէ զգացում ունենալու։ Բայց մարդկանց խիղճը չի կարծրացած։ Ամեն ոք ունի խիղճ, որը հուշում է, որ սա ամոթ է։ Ադամը եւ Եվան մեղանջելուց հետո թաքնվեցին ծառերի ետևում։ Այսօր շատ մեղավորներ թաքնվում են զազրելի հասարակության ետևում։ Հասարակություն, որ լի է մեղքով։ Նրանք թաքնվում են իրենց մյուս մեղավոր ընկերների ետևում, որպեսզի խուսափեն Աստծո Տատաստանից։ Մարդիկ խաբված են իրենց անձնական երևակայությամբ։ Նրանք կարծում են իրենց պարկեշտ եւ առաքինի։ Եվ ամեն անգամ, որ լսում են մի վատ լուր, ասում են. Ինչպես կարող է մարդ նման բան անել։ Ինչպես կարող է որդին ծնողի հանդեպ այսպես վարվել։ Նրանք կարծում են, որ իրենք նման բան երբեք չեն անի։ Սիրելի ընկերներ, գիտեմ, որ դժվար է մարդկային էությունը ճանաչելը։ Ինքներս մեզ ճանաչելու համար պետք է նախ ընդունենք, որ մեղավոր ենք, եւ ստանանք մեղքերի թողություն։ Երկար ժամանակ է պահանջում ինքներս մեզ ամբողջովին ճանաչելու համար, եւ մեզանից շատերը չեն կարողանում դա անել մինչև կյանքի վերջ։ Ենթավերնագիր. Ճանաչիր քեզ։ Երբեմն մենք հանդիպում ենք մարդկանց, որոնք իրոք չեն ճանաչում իրենք իրենց։ Սոկրատն ասում է. «Ճանաչիր ինքդ քեզ»։ Եվ այնուհանդերձ շատերս չգիտենք, որ մեր սիրտը լի է սպանությունով, գողությունով, չարությունով, բարկությունով, ստախոսությամբ, անբարոյականությամբ, չար նայվածքով եւ այլն։ Մեկը, որ չի ճանաչում ինքն իրեն, օծի թույն ունի շուրթերին, բայց խոսում է բարությունից։ Սրա պատճառն այն է, որ նման անձը չգիտե, որ ինքը ծնված օրվանից մեղավոր է։ Շատերն այսօր չգիտեն, թե ով են իրենք։ Նրանք խաբում են իրենք իրենց եւ իրենց կյանքն անցկացնում են մշտական խաբեության մթնոլորտում։ Նրանք չեն հասկանում, որ իրենց ձեռքերով գցում են իրենց դժոխքի մեջ, մոլորվելով սեփական ստի մեջ։ Ենթավերնագիր. Մարդիկ մեղանչում են իրենց ամբողջ կյանքում։ Եկեք կարդանք Մարկոսի ավետարան 7:21-23 համարները։ Որովհետև ներսիցը մարդկանց սրտիցն են դուրս գալիս չար խորհուրդներ, շնություններ, պորնկություններ, սպանություններ, գողություններ, ագահություններ, չարություններ, նենգություն, պիղծ, ցանկություն, չար աչք, հայհոյություն, ամբարտաբանություն, անզգամություն։ Այս ամեն չարբաները ներսիցն են դուրս գալիս եւ մարդին բղծում։ Մարդու սիրտը լի է չարությամբ, իր պեղմնավորման օրվանից։ Եկեք պատկերացնենք, որ մարդու սիրտը մի բաժակ է, որ լի է կեղտոտ հեղուկով, դա մեր մեղքերն են։ Ինչ տեղի կունենա, երբ մարդը տեղաշարժվի։ Այդ կեղտոտ հեղուկը, այսինքն մեր մեղքերը, կթափվեն եւ մեր մեղքերը կտարածվեն շրջակայքում։
Մարդն ինչպես էլ որ շարժվի, իր մեղքերով անմիջապես կեղտոտում է շրջապատը։ Մենք, որ լի ենք բազում մեղքերով, կյանքն ապրում ենք հենց նույն կերպ։ Մենք թողնում ենք մեր մեղքի հետքը, որտեղ էլ որ գտնվենք։ Մենք մեղանչում ենք մեր ամբողջ կյանքի ընթացքում։ Խնդիրն այն է, որ մենք չգիտենք, որ մեր սրտում ունենք անթիվ մեղքեր, որ մենք չարագործների սերունդ ենք։ Մենք լի ենք մեղքով և մեր սրտում մեղքը բուն է դնում մեր ծնված օրվանից։ Մեղքը պատրաստ են թափվելու և տարածվելու։ Որքան էլ մարդիկ չհավատան, որ մեղավոր են, նրանք իրականում անկապտելուրեն մեղավոր են։ Շատերը մտածում են, որ մյուսներն են իրենց թրտում մեղքի և իրենք իրականում վատը չեն։ Նույնիսկ մեղք գործելով մարդիկ մտածում են, որ դրանից կարող են ազատվել, այն իրենց վրա է լվալով, մաքրելով։ Եվ ամեն անգամ, որ մեղք են կործում, փորձում են արտարանալ և մտածել, որ իրենք մեղավոր չեն դրանում։ Եթե մենք մաքրում ենք մեր ետևից, միթե սա նշանակում է, որ պետք է նորից աղտոտենք։ Մենք այս դեպքում կարիք ունենանք անընդհատ մաքրվելու։ Երբ բաժակը լի է մեղքով, այն անընդհատ թափվելու է։ Կարիք չկա դրսից մաքրել, անկախ այն բանի, թե որքան հաճախակի ենք դուրսը մաքրում մեր պարկեշտությամբ, քանի որ ներսը լի է մեղքով։ Երբ մարդը չի գիտակցում, որ լի է մեղքով, շարունակում է թաքցնել իր մեղավոր էությունը։ Մեղքը թաքնված է ամեն մարդու սրտում, և այն չի հեռանում միայն արտաքինը մաքրելուց։ Երբ մենք թափում ենք մի քիչ մեղք, այն մաքրում ենք որևէ կտորով, հետո նորից ենք թափում, և այս անգամ այն սրբում ենք սպունգով, հետո նորից ենք թափում ու սրբում ենք սրբիճով, և այլն։ Մենք անընդհատ սրբում ենք, մտածելով, որ մաքրում ենք մեր թափած մեղքը, բայց իրականում այն ավելի է թափվում և տարածվում։ Ձեր կարծիքով, որքան է սա շարունակվելու։ Սա շարունակվում է մինչև կյանքի վերջը։ Մարդիկ մեղք են կործում մինչև մահանալը։ Ահա թե ինչու մենք պետք է հավատանք Հիսուսին, որպեսզի ստանանք մեղքերի թողություն։ Բայց մեղքերի թողություն ստանալու համար նախ պետք է ճանաչենք ինքներս մեզ։ Եկեք պատկերացնենք երկու մարդու, երկու բաժակի, որ լի են աղտով։ Երկու բաժակն էլ լի են մեղքով։ Մեկը նայում է իրեն և ասում. Օ, ես որքան մեղավոր մարդ եմ, և գնում է գտնելու մեկին, ով կարող է օգնել իրեն։ Իսկ մյուս մարդը մտածում է, որ ինքն այնքան էլ չար մարդ չէ։ Նա չի կարող տեսնել իր ողջ էությունը, իր մեղավոր բնույթը, և մտածում է, որ ինքը մեղքեր չունի։ Իր ամբողջ կյանքում նա շարունակաբար մաքրում է իր թափած մեղքերը։ Մաքրում է այս կողմը, բայց տեսնում է աղտ մյուս կողմում։ Անմիջապես մաքրում է այդ մյուսը, հետո նորից մի ուրիշ տեղ, և այդպես շարունակ։ Շատ մարդիկ ապրում են զգուշորեն և փորձում են որքան հնարավոր է քիչ մեղք գործել, որպեսզի չթափվեն մեղքերը, բայց եթե իրենց սիրտն է լի մեղքերով, միթե նրանք կարող են խուսափել մեղքից։ Զգուշ կյանքը երաշխիք չէ դրախտ գնալու համար։ Ընդհակառակը, զգուշավորությունը նույնպես տանում է դեպի դժոխք։ Սիրելի ընկերներ, զգուշավորությունը տանում է դեպի դժոխք։ Պետք է սրանից դաս սովորենք։ Երբ մարդիկ զգուշ են, նրանց մեղքերը շատ չեն թափվում այստեղ ու այնտեղ, բայց այն ու հանդերս նրանք մնում են մեղավորներ։ Ինչ կա մարդու սրտում, մեղք, անպարոյականություն։ Այո, մարդու սիրտը լի է չար մտքերով, գողությամբ, անպարկեշտությամբ և սրանց նման մեղքերով։ Մենք ոչինչ չենք կարող անել, բացի նրանից, որ ընդունենք այն փաստը, որ մենք անխուսափելիորեն մեղավորներ ենք, նույնիսկ եթե այդ մասին մեզ չեն սովորեցրել։ Երբ շատ երիտասարդ ես, մեղավոր բնույթն ակնառու չէ, բայց երբ մեծանում ենք, դպրոց ուսում նրան կամ ավելի բարձր հաստատությունում սովորելով, մենք սկսում ենք հասկանալ, որ մեր ներսում թակավորում է մեղքը։ Միթե ես սխալ եմ, անկեղծ ասած հնարավոր չէ թաքցնել մեր մեղավորությունը, այնպես չէ։ Մենք անընդհատ մեղանչում ենք, բայց երբեմն ափսոսանքով մտածում, լավ կլիներ սա չանեի, բայց ուղղել արդեն չենք կարող։ Ինչու՞, որովհետև մեզանից ամեն մեկն ինձ մեղավոր է։ Զգուշությամբ մենք չենք կարող մաքրվել։ Բրկվելու համար պետք է ընդունել, որ մենք մեղավոր ենք իցնե։ Մեղավորները, որ քահանակությամբ ընդունում են Հիսուսի պատրաստած փրկությունը, կարող են ազատորեն փրկվել։ Իսկ նրանք, որ մտածում են, ես այնքան մեծ մեղքեր չեմ կործել կամ սխալներ չեմ արել, չեն հավատում, որ Հիսուսը վերցրել է իրենց մեղքերը, և նրանք դատապարտված են դժոխքի։ Մենք պետք է գիտակցենք, որ մեր ներսը լի է մեղքով, որովհետև այդ մեղքով ենք մենք ծնվում։ Եթե մեկը մտածում է, ես այնքան էլ մեծ մեղք չեմ կործել, միայն թե ազատվեի այս փոքրիկ մեղքից, ապա նա երբեք չի ազատվի իր մեղքերից։ Այն մարդը, որ նաժանի է փրկության, շատ լավ հասկանում և գիտակցում է, որ ինքն ունի բազում մեղքեր։ Նա հավատում է, որ Հիսուսը վերցրել է մեր բոլոր մեղքերն իր մկրտությամբ հորդանանքետում և այդ մեղքի վարձկը վճարել խաչի վրա։ Մենք ապրում ենք մեր երևակայությամբ և իրականում լի ենք մեղքերով։ Ահա թե ինչպիսին ենք մենք։ Մենք կարող ենք ստանալ փրկություն միայն երբ հավատում ենք, որ Հիսուսը վերցրել է մեր բոլոր մեղքերը։ Ենթավերնակիր։
Աստված չի փրկում նրան, ով ունի չակերտավոր մի փոքր մեղք։ Աստված չի փրկում նրան, ով ունի մի փոքր մեղք։ Աստված նույնիսկ չի նայում նրանց, ովքեր ասում են. Տեր իմ, ես միայն մի փոքր մեղք ունեմ։ Աստված ընդունում է նրանց, ովքեր ասում են. Տեր իմ, ես ամբողջովին մեղավոր եմ, ես արժանի եմ դժոխքի, խնդրում եմ փրկիր ինձ։ Մեղավորներն ասում են. Աստված իմ, ես կփրկվեմ միայն եթե դու ինձ փրկես։ Ես չեմ կարող այլևս ապաշխարության աղոթք ասել, որովհետև գիտեմ, որ անդադար մեղք եմ կորցում, խնդրում եմ փրկիր ինձ։ Աստված փրկում է նրանց, ովքեր իրենց հույսը դնում են միայն իր վրա։ Ես ինքս երկար ժամանակ ամենօրյա մեղքերի թողության աղոթք էի արտասանում, բայց դրանք ինձ չէին ազատում իմ մեղքերից։ Եվ ես մի օր ծնկի եկա ու խնդրեցի Աստծուց. Աստված իմ, խնդրում եմ զղջա ինձ և փրկիր ինձ իմ բոլոր մեղքերից։ Նման աղոթքը կարող է փրկել բոլորին։ Պետք է հավատալ Հովանես Մկրտչի ձեռքով Հիսուսի մկրտությանը և Աստծո շնորհած փրկությանը։ Աստված փրկում է նրանց, ովքեր ընդունում են, որ իրենք մեղքի մեջ են։ Նրանք, ովքեր ասում են. Ես միայն մի փոքր մեղք եմ գործել, խնդրում եմ ներին ինձ Տեր, դեռ մեղքի մեջ են և Աստված չի կարող փրկել նրանց։ Եսայա 59:1-2. Ահա Տիրոջ ձեռքը չի կարճացել փրկելուց և նրա ականջը չի ծանրացել լսելուց, այլ ձեր անօրինություններն են բաժանում ձեր և ձեր Աստծո մեջ տեղը, և ձեր մեղքերը ծածկեցին նրա երեսը ձեզանից, ոչ չլսե։ Քանի որ մենք իծնե մեղավորներ ենք, Աստված չի ուրախանում մեզանով։ Նրա ձեռքը չի կարճացել, ոչ էլ ականջն է ծանրացել մեր խնդրանքները լսելու համար։ Աստված ասում է. «Ձեր անօրինություններն են բաժանում ձեր և ձեր Աստծո մեջ տեղը, և ձեր մեղքերը ծածկեցին նրա երեսը ձեզանից, ոչ չլսե»։ Մեր սրտում այնքան շատ են մեղքերը, որ մենք արժանի չենք դրախտին, չնայած որ դրախտի դռները լայն բաց են բոլորի համար։ Եթե մենք ամեն ժամանակ ներում խնդրենք մեր մեղքերի համար, Աստված պետք է կրկին և կրկին խաչը հանի իր որդուն։ Աստված ասում է. «Ամեն օր մի խնդրեք ձեր մեղքերի համար, ես իմ որդին եմ ուղարկել, որ ձեզ փրկի ձեր մեղքերից»։ Դուք պետք է պարզապես հասկանաք, որ նա իր վրա է վերցրել բոլորի մեղքերը և ընդունեք այդ ճշմարտությունը, և անպայման պետք է հավատաք քավության ավետարանին, որպեսզի փրկվեք։ Սա այն մեծ սերը, որ ես տվեցի ձեզ։ Աստված ասում է. «Հավատացեք իմ որդուն և ստացեք մեղքերի թողություն. Ես իմ միակ որդին եմ ուղարկել ձեզ, որ քավի ձեր բոլոր մեղքերը և անօրինությունները. Հավատացեք նրան և փրկվեք»։ Նրանք, ովքեր չեն գիտակցում իրենց իծնե մեղավոր լինելը, ամեն օր միայն աղոթում են իրենց փոքր մեղքերի համար, և նրանք կանգնելով Հիսուսի առաջ աղոթում են. «Խնդրում եմ, ներիր այս փոքր մեղքը, այլևս այն չի կրկնվի»։ Նրանք փորձում են նման աղոթքներով խաբել Աստծուն. «Մենք մեղանչում ենք ամեն անգամ շարունակաբար, մինչև մահանալը»։ Ուրեմն և պետք է ներում խնդրենք մինչև մեր մահի ճնկները, քանի որ մենք չենք կարող մեղք չկործել։ Իսկ մեր մարմինը գտնվում է մեղքի օրենքի տակ մինչև կյանքի վերջին շունչը։ Մի փոքրիկ մեղքից ազատվելը չի լուծում խնդիրը, որովհետև ամեն օր բազում մեղքեր ենք կործում։ Մեղքերից կատարելապես ազատվել կարող ենք միայն եթե մեր մեղքերը փոխանցենք Հիսուսին։ Աստվածաշունչը շունչը թվարկում է մարդկային մեղքերը, որովհետև ձեր ձեռքերը պղծված են արյունով, և ձեր մատերը անօրինությունով, ձեր շրթունքները սուտ են խոսում, ձեր լեզուն անիրավություն է արտաբերում, չկա աշտարության բողոքող և ճշմարտությամբ դատվարող, նրանք հույս են տնում դատարկ բաների և խոսում են ունայնություն, հղի են թշվառությունով և կծնեն անօրինություն, քարբի ձվերով են թուխս գալիս և սարդի ոստայն են հինում, նրանց ձվերից ուտողը կմեռնի և կոտրվողից է իժը դուրս պրսնում, նրանց ոստայնները հանդերձ չեն դառնա և չի ծածկվի նրանց գործերովը, և նրանց գործերը անօրինության գործեր են, և բռնության գործը նրանց ձեռքինը։ Նրանց ոտները չարության են վազում և շտապում են անմեղ այրուն թափելու։ Նրանց խորհուրդները անօրինության խորհուրդներ են, և նրանց ճանապարհներում ավերում ու ապականություն կա։ Խաղաղության ճանապարհ չգիտեն, և իրավունք չկա նրանց ուղիներումը։ Իրենց շավիղները ծռմռել են, ամեն ով որ նրանում ման է գալիս, խաղաղություն չգիտե։ Եսայա 59:3-8։ Մարդկանց մատները լիքն են անօրինությամբ, և ինչ էլ որ անում են, կապվում է մեղքի հետ։ Ամեն մարդկային գործերը չար են, և մեր լեզուն խոսում է ստախոսություն։ Մեր բերանից դուրս եկած բառերը կեղծավոր են։ Երբ Սատանան է ստում, նա ստում է իրաններիցը։ Հովանու ավետարան 8:44։ Ովքեր չունեն վերստին ծնունդ, սիրում են ասել. «Ես ճիշտ եմ ասում, ես իրոք սուտ չեմ ասում»։ Ինչ որ ասում եմ, ճշմարտություն է, բայց իրականում նրանց բոլոր խոսքերը կեղծ են։ Ինչպես գրված է, երբ Սատանան է ստում, նա ստում է իրաններից։ Մարդիկ հավատում են սին խոսքերին և ասում են ստեր,
Նրանց խորհուրդները չար են եւ գործերը անօրեն։ Աստված ասում է. «Քարբի ծվերով են դուրս գալիս եւ սարդի ոստայն են հինում»։ Նրանց ծվերից ուտողը կմեռնի եւ կոտրվողիցը իժ է դուրս բռնում։ Մարդու սրտում չարն է թակավորում։ Ահա թե ինչու մենք պետք է փրկվենք ջրի եւ այրան ավետարանին հավատալով։ Ամեն անգամ, որ ես խոսում եմ Աստծո մասին, միշտ հայտնվում են մարդիկ, որ ասում են. «Է, սիրելիս, խնդրում եմ, մի խոսի Աստծուց»։ Հենց որ մի բան եմ ձեռնարկում, մեղքն անպակաս է լինում։ Իմ բոլոր գործերի մեջ մեղք կա։ Ես պարզապես չեմ կարող չմեղանչել։ Լրիվ անհույս եմ եւ խնդրում եմ, որ Աստծուց չխոսես։ Այս մարդը գիտակցում է, որ ինքը մեղավոր է։ Մեղքը ունի, բայց չի գիտե, որ Աստված նրան մաքրել է իր բոլոր մեղքերից սիրո ավետարանի միջոցով։ Իրենց մեղքերը ընդունողները միայն կարող են փրկվել։ Իրականում բոլորս այսպեսին ենք։ Բոլորը շարունակաբար մեղանչում են եւ այստեղ ու այնտեղ շախ տալիս իրենց մեղավոր գործերը։ Մեղքը մեզանից անսպառ է, որովհետեւ մենք մեղքով ենք ծնվում։ Եվ միայն Աստծո զորությամբ կարող ենք ազատվել այս խնդրից։ Միթե սքանչելի չէ։ Մեղավոր մարդը լինի ուրախ թե վշտացած, կարող է փրկվել միայն Հիսուս Քրիստոսով։ Նա մաքրել է ձեր բոլոր մեղքերը։ Ընդունեք, որ մեղավոր եք, եւ փրկվեք Հիսուսով։ Երկրորդ գլխի ավարտ։